Քրիստոս հարյավի մերելոց։ Օրնալի արություն Քրիստոսի։ Ուրախ եք Քրիստոս, չէ՞։ Ծոմը վերջացած է, բախվահենը վերջացած է։ Ինչ որ է ծեր ուրախությունը միշտ այսպես է, միշտ այսպեսի ուրախ արիքներով հանդիպի։ Այսօր անշուշտ բացառիկ արիք է, որովհետև այդ ուրախությունը մեծ է, որովհետև այսօր կտեսնենք խոստումը եւ ուզեցի ուղղակի մեր աչքին առջև ըլլա այդ խոստումները հայերենով, անգլերենով, որ Աստուծո վստահենք ամեն մի արդյունք պիտի անի մեր աչքերեն, ոչ ցավ պիտի տեսնենք, ոչ նեղություն, ոչ ալ չարչարանք եւ այսօր հարության այդ հաղթանակն է որ պիտի իջի։ Նախքան այդ ուզեմ մեր անձնական, ինչպես նաև համայնքային շնորհավորանքները զատկվարդ եւ հայտնել մեր շատ սիրելի ավակ եղբոր, հոգևոր եղբոր Տեր Զավեն ավակ քահանա Արսումանյանի, որ հանդիսաբերեց բոլոր ավակ շաբթվա առողջությունները, իսկապես պետք է ասեմ դեր այլ, եթե ծեր աղոթները, ծեր ներկայությունը այս բացառիկ խնամքը, որ փափկանագատությամբ, որ նայեցակ մեր եկեղեցին արիք տվավ ինձի այս բոլոր միշտ սերնարները գադարելու, այդպես որ մեծապես կգնահատեմ ծեր ներկայությունը, ծեր աղոթները, Աստված օրհնե ձեզի առողջությամբ եւ երջանկությամբ, ծեր շուտը միշտ ամբարացի։ That means you too. Watch him very good. Եվ նաև ուզեմ մեր շատ սիրելի, ասենք կործակից գնամսել այս եկեղեցվո, այսինքն ուզեմ որ իմանաք հովությունը այս եկեղեցիեն ներս բարդ բան է, որովհետև այնքան դարբեր ասպարեզներ կա, բայց Դոկտոր Դեքայջյանը, որ ամեն գիրագի այստեղ, բայց հատկապես այս ավակ շաբթվա արդիվ, բծախնդիր օրեն նայեցա բոլոր մեր առողջությունները, դոկտոր Աստված ծեր ուժը ավելցնե եւ ծեր անունով ուզեմ շնորհավորել երգչախումբի բոլոր անդամները, անդամուհիները, ցայներնի տանսպար, իսկ Սուրբ Խորանի սպասարկողները սկսելով հրայր Սարգսակյան եւ ավակ սպասարկողը եւ բոլոր այսօր եթե նկատեցիք փանակ գար այս բախնալիք է ես I'm just thanking the people who made this Holy Week a very, very special one, and I can't tell you how beautiful it was from Palm Sunday all the way to today, and it's because of some very special people, namely it's people that are you, because if you're sitting in the audience you know that what you notice here is that everybody's part of this beautiful experience. So God bless you. God bless all of you, the parish council, the maidens, the choir, our deacons, and especially Father Zalin, whose shadow is always with us. This service that you are here today at, this Holy Divine Balarak, ties us with a generation past. What you hear today is something that comes to us from the Middle Ages. It is the Holy Divine Liturgy. The people on April 24th, before being executed and beginning the genocide of 1915, prayed in this same way, prayed with this same altar. And today the same communion that you receive is the communion that they receive. So through that communion we are all united, and that is powerful. That's what we're going to be sharing today. We're going to be looking up at this passage. I believe the English is on my left, your right. We're going to be looking at that God will wipe away every tear. You either got to believe it or not. That's the whole thing that we do at our church. If you're going to be a Christian, you got to buy the whole thing. If you're not, then you can't just piecemeal the whole thing. And since he promised that, that's what we're going to be looking at today. So that's going to be the focus of today's sermon. Anhorje vor tvoje prince, amen. Քրիստոս հարյավի մերելոց որ գսենք շատ թիրությամբ մեր փերնեն իջնե, բայց արդյոք դժվար մասը ապրիլն է այդ Քրիստոսի հարությունը։ Ամենահեշտ բան, ամենահեշտ ժամանակը հայ լինելու երբ է այսօր։ Ապրիլ 24-ին բոլորս ալ հայ է։ Դժվար բանը վաղն է, հաջորդ օր։
Հիշել, որ մեր հայությունը ոչ թե մի շաբիկ է, որ կհակվենք, այլ մեր էության մեջ է։ Այսօր ապրիլ 24 չեմ գնալ աչքերս հերացնել այդ գարմիր օրեն, արմինոտ օրեն, բայց մյուս կողմեն ալ գիտեմ, որ այսօր հարության հաղթանակը մեծ է։ Ուզեցեցի բզդիկ պատմությունը փոխանցեմ, որ գբադահի եղերնու ժամանակ, գբադահի դեր խորեն անունով կահանայմը, որ կսպասարգե Սեպաստիա քաղաքի մեջ։ Սեպաստիա անշուշտ մեր հայկական օջախները շատ են, մեր գետրոններ են մեկը, և թուրքերը կմտնեն Սեպաստիա և չարթի ժամանակ հրաբարակ կփերեն այս դեր խորենը, և այնտեղ թուրքերը իրենց սուրը տնելով իր վիզին, կսեն, որ ուրացիր քո հավատքը, և քեզի կփրկենք, ուրացիր Քրիստոսի հարությունը և քեզ կփրկենք, դեր հայրը չուրանար, անգարելի բան է, կսե որ մահ կնախընտրեմ, քան թե ուրանալ այս հավատքը։ Եվ այդ բահուն, ասի թեոթիկ գկրեի նշանավոր քիրքի մեջ Գոլգոթա հայ եկեղեցականներում, և թշպախտաբար այս պատմությունը յուրահատուկ չէ։ Թեոթիկ կգրե, որ դեր խորենին արջև կբերեն հերուցես մե շունմա, և կսեն մգրդե այս շունը, ուրացիր քո հավատքը մգրդե այս շունը, դեր խորեն կմերժե թուրքերուն առաջարկը, ժողովուրդի աչքերուն արջև ներկայության, մեկ ձայրեն մյուս ձայրը մորդ կմորդեն, ոսկրներու վրայեն իր մորդը կհանեն, և ժողովուրդը կտեսնեն այս ծևով կնահատակվի այս հայ եկեղեցականը։ Հազարավոր նահատակներ, 1.5 միլիոն նահատակ տվինք, բայց բան մգար, որ դեր խորենին մղեց, արդյոք եթե մեզի այսօր նույնը հարցնենք, մենք պիտի գրնայինք, շատերս պիտի ասենք վստահ եղեք, որ ես այդ հաշվին մեջ ոչ թե գսեմ դուք եք մեղավորի, բայց բոլորս այդ կասկածով, միտքերնից բոլոր արդյոք իսկապես գարժե այս կյանքը գործընծնել քաղաքարի մակար։ Բայց դեր խորեն այնքան համոզված էր Քրիստոսի հարության, որ իրականություն էր։ Իրականություն էր իր կյանքի մեջ և անգարելի էր կյանք ունենալ առանց այդ հարության։ Ինչպես առաքյալները, ինչպես մեր սուրբերը, բոլոր նահատակները ամենն համոզված էին այս մեկ ողջունին, Քրիստոս հարություն առած էր մերենները։ Եվ սիրելիներու այսօր կուզեմ ցեզի մի բզդիկ բացատրություն մտալ, որ եթե այս ավետիսին մենք համոզված չենք, բոլոր մեր մյուսրածները իզուր տեղը դնենք։ Այսօրվա ընթերցում Պողոս առաքյալի գործընթացիներու թղթեն գուքագս է, եթե չկա մերեններու հարությունը, ուրեմն Քրիստոս հարություն առած չէ, իսկ եթե Քրիստոս հարություն առած չէ, իզուր է մեր քարոզչությունը, իզուր է նաև մեր հավատքը։ Եվ սիրներ այս է, որ գուզեմ ցեզի այսօրս է, իզուր դեղն է, եթե պիտի եկեղեցի կակ թել առնելու համար, իզուր դեղը կուկակ եկեղեցի, եթե արմավենի ջուղ պիտի առնեք եկեղեցի, իզուր դեղը կուկակ, եթե պիտի կակ այստեղ չուր վերցնելու, նույնիսկ իմացեք, մյուրոն առնելու, իզուր դեղը դարնեք, եթե համոզված չեք, որ այսօր այդ հարությունը Քրիստոս ունի, որ Քրիստոս այդ մերեններեն առան, եթե համոզված չեք, նույնիսկ այսքան կասկած ունեք, նայեցեք հայ ժողովուրդի պատմությունը, ոչ թե 2000 տարի առաջ, այլ 90 տարիներ առաջ, երբ թուրքը ասավ, որ միայն մեկ հայ պիտի մնա, և այդ հայը պիտի թանգարանի մեջ տնենք, և այսօր նայեցեք, ոչ միայն այստեղ կգանքնենք, ոչ միայն անոթի ժողովուրդ մնենք, 50-60 տարի առաջ, որ գսենք starving Armenians, այսօր կգերագրենք ընդհանուր Ֆրեզնոյի շրջանի արդերը, ուտելիքները ընդհանուր աշխարհի համար, և այս շաբաթ, այս շաբթվա վերջին, մեր հայորդիները,
այստեղ Glendale-ի մեջ ձոմ բահելով փող հավաքեցին եւ միացան Բրազիլի մեջ երիտասարդներ, որ ուզեցին մեր նույն ռազը անել, Արժենտինայի մեջ, Կանադայի մեջ, Անգլիո մեջ, Սուրիո մեջ եւ հայրենիքներս։ Երեք այս մեր խումբը միացավ 20 աշակերտներու հետ հայրենիքներս, որ մեզ հետ զոմբահած էին։ Եվ երբ մենք իրենց հետ խոսեցանք, մեր առավոտ իրենց իրիկունը ջրակալույցի հաղորդությունը ստացած էին։ Ավելի հուզիչ բան չկար քան այն, երբ այս կողմեն Լոս Անջելեսի մեջ մենք ասենք Քրիստոս հարյավի մերելոց եւ պատասխանը հայրենիքեն եկավ օրհնյալ է հարություն Քրիստոս։ Գիտեք ինչ կնշանակե հայ ժողովուրդը այսօր գաբրի փորձեցին մեզի խաչը հանել, բայց Աստված ամեն մի արդյունք պիտի մաքրե, Աստված մեզի չարչարանք պիտի չծծնե, ցավ պիտի չծծնե, միայն գուզե որ մենք այդ դեր խորենի հավատք ունենանք, գուզե որ մեր նախնիկներու հավատք ունենանք, գուզե որ նահատակներու հավատք ունենանք, գուզե որ մենք դառնանք իսկական քրիստոնյաներ, որ ոչ թե Քրիստոս հարյավի մերելոց լոզունգ է, այլ ապրելուց է։ Եվ սիրելիներ, այսօր արիթմն է, որ մենք նորոգենք մեր ուխտը, հայ ժողովրդին, մեր ուխտը, մեր հավատքին։ Որքան որ դուք այստեղ եք հավաքված, սուրբ զարգվարտի, գիտեք, որ առավել 10-100 անգամ հայորդիներ հերացած են այս հավատքեն։ Բարդականություն ումն է, ոչ թե դեր հոր միայն, ոչ թե առաջնորդի միայն, մեր բոլորի։ Եթե դուք տեսակ հարությունը, բարդականություն ունի։ Գիշեք Հիսուս հարություն արավ քերեզմանին, Մարիամ Մագդալենացին տեսավ, Մարիամին ինչ ասավ, ասավ գնացեք, ասեք իմ եղբայրներուս, այսինքն այն լուրը քո մեջ չեք գնալ բայ, եթե հարության ագանադես եղած եք, վգա եղած եք, վգայեցեք սաղ աշխարհին, ան է մեր բարդականությունը։ Սերներ այսօր այդ արիթմերն է, այսօր գաղոթ եմ, որ ձեր հայ օջախները միշտ այս ավետիսով լեցունը դա, որ ձեր ցավերը, նեղությունները որ ունեք, ձեր նույնիսկ խաչերը իմանաք, որ աժմիական են եւ Աստուծո հարությունն է, որ հավիդյան է։ Այդ հավիդյանը գուկա ձեր կյանքերի մեջ, հավիդենականությունը, որ Աստված խոստացավ եւ մեր աչքին առջև դրավ թադար քերեզմանով, հայ ժողովրդի օրինակով եւ այսօր ձեր ներկայությամբ։ Մի քանի րոպե երբ որ ստանանք սուրբ հաղորդությունը, այս նույն հաղորդությունն է, որ դրվեցավ ավարայրի ճակատամարտին, ավարայրի հերոսներուն, նույն հաղորդությունն է, որ դրվեցավ մեր ֆեդայիներուն, նույն հաղորդությունն է, որ մեր նահատակները ստացան նախքան զոհվելը, նույն հաղորդությունն է, որ Ղարաբաղի մեջ դրվեցավ մեր զինվորներուն, նույն հաղորդությունն է, որ աշխարհի 4 կողմը դստանան եւ մեզ կմիացնե իբրև հայ քրիստոնյա ժողովուրդ։ Երկար ապրի այդ ժողովուրդը, հարությունը միշտ մեզի հետ լա, հարությունը մեզի միշտ մղե եւ հնավ չնայինք այն դեղերը ուր ցավ կա, ուր նեղություն, որտեղ Աստված վերցուցած է։ Today, I want to share with you this passage that says God will wipe away every tear. You know why? Because when we look at April 24th, it's very unusual thing when you talk about April 24th falling on Easter Sunday. Some people think it has to do with the Mayan calendar. Some people think it's because it's the end of the times and everything. Actually, every so often, April 24th falls on Easter Sunday. The last time it did, April 24th wasn't April 24th. In other words, it wasn't Genocide Day. It was about 50 years before the genocide. The next time it does, we probably won't be around to witness it, but I hope some of you will. If not, maybe parts of you, maybe your head or something will be preserved cryogenically and they can wake you up. It's possible, it's possible. I mean, when I was a kid, they told me, actually, you know what's really impossible, what's really possible? 96 years ago,
they said that there would only be one Armenian left. This is written. The Turkish commander said there would be one Armenian left, and that Armenian would be in a museum. Wow, look at this. There's not only one Armenian left, but we are filling churches. We are communing with the same communion. We are not only living, but we are creating. Did you hear just about a month ago, 2 months ago, Kirk Gregorian donated $200 million to UCLA Hospital? This is a son of somebody who died in the genocide, son of survivors in the genocide. Starting out with zero. Now he's not only helping himself, he's helping others. Did you hear about yesterday? A group of Armenian kids got together at Glendale College. They fasted. They prayed. They raised money. And you know what? It didn't go to sponsor, some kind of a event, a chicken dinner or something like that. You know what it went to? It went to Darfur. What? Aren't they black? Yeah, they're black. You know what they are also? They're people. And these Armenian kids here in Glendale raised money. And here's the exciting thing. They've been doing it for a few years, and this year, some other people noticed. And so this year, people in Argentina, in Brazil, in England, in Syria, in Canada, and in Armenia joined us. And we were fasting. And you know what? It's not millions of dollars we collected, but you know what? It was the first time in modern history that the Armenians are not going, please help me. Instead, they're filled with the love of God and all that they have, and they're saying, we're ready to help because we've had the resurrection, because we've been on that cross, and now we have resurrected. And that's what today is all about. That's what's exciting about today. That if you just have a little bit of faith, I'm not cutting down anybody. There's people who are going to go out to the Turkish consulate today. Easter Sunday, I want to spend it with somebody different than Turks today. I really do. If you want to do that, it's your deal. But let's think about it for a moment. It's Sunday. It's closed. Let's think about it a little bit more, okay? You're going to be protesting, and what are you saying? Give me. What? Do you need somebody to authenticate the genocide? Do you need to go down to the airport and say, hey, Obama, please say it's a genocide so I can believe it? I believe it was a genocide. Is there any doubt in anybody's head? Is there any doubt in the majority of civilization that it was a genocide? Well, if we know that it was, why aren't we just making something of it, doing something positive? Now this year, some of you who are more astute notice that we didn't call it a famine this year. We called it a fast. And my sister pointed out yesterday, a very astute observation. I gotta tell you, that was really good. When you're in a famine, that's imposed on you. When you fast, you're in charge. You're saying, I'm in charge. That's what our kids did. They said, we're in charge. Nobody's going to make me a victim. I'm a victor. And so you say, wow, Deadite, you've been talking about the Armenian people. Isn't today Easter? Yes, it is. Because on Good Friday, they looked up at the cross and they said, poor Jesus, he came, spread love to the people, and instead they killed him. They spat on him. They crucified him. And in fact, they didn't even believe that he would be resurrected. They took his body and they put it into a grave. And on Sunday morning, when they went looking for that dead body, it wasn't there. The angel of the Lord said, why are you searching for somebody who lives among the dead? Jesus is not here in this grave. Isn't that the message that comes to us today? Isn't that the tie-in right now? Where are you going to look for the Armenian people? Where should you look for your families? In the graves? I don't. I looked at them living, creating, being the next generation of people that are telling the world that you try to put us down. You try to make evil and darkness the way of the world. I'm going to be that shining light. And I got to tell you, in this world, there is too much darkness.
if anybody, we as Armenians have now an obligation to be that beacon of light and that beacon of hope to other peoples. It begins with a small commitment today to say that I am receiving this communion and Christ is in me. If Christ is in me, who can be against me? If that Christ is with me, no one can be against me. I can take on the world. And I'm calling on all of you, especially our younger generation that's lined up against the walls, and those of you outside and those of you joining us on the internet. Don't be fooled by what they tell you about looking for the Armenian people anywhere else but in life. The world is yours right now. It is yours for the taking, and make the best of it. Martin Luther King used to tell the black people, he says, it doesn't matter what you do, and I repeat that same thing to you right now today. Doesn't matter what you are. He said, if you're going to sweep the streets, pick up that broom like Michelangelo and sweep those streets as he painted that chapel. If you're going to collect garbage, he says, pick up those trash cans. And pick up those trash cans the way Beethoven picked up his pen and wrote out those sonatas and those concertos. And the same thing for you. Whatever you're going to do, let the light of Christ shine so that people looking at you will see the resurrection of Christ, the resurrection of the Armenian people. This is the message that comes to us today on Easter Sunday, April 24th. That's why when I say in this room, Christ is risen, it's not just a slogan I'm throwing out at you. It's something that I'm completely, totally confident in with your presence. And today when we receive the communion, let's all say it together. Christos Maria. Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Լսեցիք, քանի տարեկան է ես, քանի տարեկան։ 6 տարեկան։ Ամենաբարձր 6, ինչ էր Քրիստոս հարյալի մերելոց, ինչպես է։ Խելքին զայրեն չէին անցնել, որ 96 տարի հետո Glendale սված քաղաքի մեջ 6 տարեկան երիտասարդուհիմը պիտի հնչեր իր փերնեն հայկական այս խոսքը։ Ասեք, հարություն կա կամ ոչ։ Հարություն է։ Քրիստոս հարյալի մերելոց։ Հիմա անոնք որ պատրաստ են աղոթվելու Թոմաս Հացին խոստովան։